Զատկին հաջորդող օրը, ապրիլի 18-ին, զոհվածին ծառայողների հարազատները անվճար տրանսպորտ կունենան Երևանում մեկնելու համար։ Արցախյան երրորդ պատերազմում զոհված և անհետ կորածին ծառայողների հարազատների միության առաջարկը ընդունվել է Արցախի հանրապետության կառավարության կողմից։ Ամսի 18-ին, առավոտյան ժամը 6:00-ին կմեկնեն ավտոբուսները Արմենիա հյուրանոցի դիմացից։ Մենք նաև ուղեկցողներ ունենք, մեր միության անդամներից ևս կուղեկցեն հաշվառված գրանցված հարազատներին։ Կայցելենք Երրաբլուր ու այնտեղ որոշակի ժամանակ մնալով, ինչքան պետք է, և նույն օրը նախատեսում ենք նաև հետ վերադարձը։ Միության աշխատակիցները զոհվածին ծառայողների հարազատներից նման այցելություններ կազմակերպելու առաջարկներ հաճախ են ստանում։ Սրանով իսկ մենք փորձում ենք ևս մեկ անգամ ասել, որ մենք աջակից ենք մեր բոլոր նահատակված հերոսամարտիկների ընտանիքներին և ասեմ, որ այս հարցերում երբեք որևէ խոչընդոտի, որևէ պետական կառավարման մարմնից չենք հանդիպել։ Ընդհակառակը միշտ եղել է աջակցությունը մեր նախաձեռնությունների իրականացման համար։ Արմեն Ասրյանի խոսքով նման նախաձեռնություն իրականացվել է նաև հունվարի 28-ին։ Հերթական ծրագրին մասնակցել ցանկացողները պետք է նախապես գրանցվեն։ Ցանկացողներին կոչեմ անում զանգահարել մեր գրասենյակ 077 26 78 72 հեռախոսահամարին, գրանցվել ու նախատեսում ենք ընտանիքից երկուական հոգի, որպեսզի արդարացի լինի, կարողանանք առավելագույն ընտանիքներ ներգրավել։ Գրանցումը մենք իրականացնելու ենք մինչև ուրբաթորը երեկոյան ժամը 18:00։ Վեհանուշ Հովսեփյան, Վլադիմիր Հոլովչենկո, Օր լրատվական։